Պաշտպանության նախարարը շարունակում է հանդիպումները գերիների եւ անհետ կորած զինծառայողների հարազատների հետ։ Այս անգամ տեսակապով էկրանից այն կողմ Շիրակի բնակիչներն են Արցախի հին թաղեր խծաբերդ ուղությունից ադրբեջանական գերության մեջ հայտնված 62 զինծառայողների հարազատները։ Գլխավոր մտահոգությունն է, ինչ է անում պաշտպանական գերատեսչությունը տղաներին վերադարձնելու համար։ Այս հարցով զբաղվում են եւ հնարավորություն կա այս հարցը լուծել մի քանի ուղություններով։ Առաջինը դա Կարմիր խաչն է։ Երկրորդը մարդու իրավունքների եվրոպական դատարան, երկուսը։ Երրորդը դա խաղապահուժերի միջոցով։ Նախարարը հերթով ներկայացնում է խողովակները, որոնցով իրենք բանակցում են։ Երեքի դեպքում էլ կա առաջընթաց։ Ցուցակները հայկական կողմն ուղարկել է, ադրբեջանական կողմը հաստատել է թիվը, այդուհանդերձ իր ցուցակները դեռևս չի փոխանցել։ Առաջի փուլը բանակցությունների դա է, ցուցակները, որ իրենք մեզ տրամադրեն, ոնց որ Կարմիր խաչին է բանանում հետ ուղղությամբ։ Մեր խնդիրն է նույն ձևը, ասում ենք ցուցակը, ասեք որտեղ է, վիճակները ոնց է, ոնց են պահում։ Ցուցակի մասով դեռ մենք իրանց կողմից չենք ստացել, իրանք ասում են հա, մեր մոտ են, բայց ցուցակը չէ։ Հարազատներին մտահոգող հաջորդ հարցը՝ ինչ պայմաններում են պահվում գերիները։ Նախարարը տեղեկացրեց, որ այս հանգամանքներն ուսումնասիրում է Կարմիր խաչի միջազգային կոմիտեն։ Հարցերի մեկ ուրիշ խումբ էլ կազմվել և ուղարկվել է մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Խնդրի լուծումը նաև Արցախում տեղակայված խաղապահների օրակարգում է։ Առաջի փուլը ցուցակն է, երկրորդ փուլը, ավելի ճիշտ խնդիրը, նորմալ պահեն, ոչ որևէ մի բան չլինի, ու զուգահեռ երբեք փոխանակում։ Թե ինչպես է տեղի ունեցել զինծառայողների գերեվարումը, ինչ հանգամանքներում և ովքեր են այս գործում թերացել, կպարզի քննությունը։ Վաղարշակ Հարությունյանը տեղեկացրեց, տեղի ունեցածից անմիջապես հետո ռազմական ոստիկանության պետին հանձնարարել է ուսումնասիրել և պարզել բոլոր մանրամասներն ու ի հայտ բերել մեղավորներին։ Քննության ավարտին և հանգամանքների մասին կիմանանք, և եթե խախտումներ տեղի ունեցել են, նաև խախտումների մասին, որոնց նաև տևելու են իրավական քննադատականներ։ Վաղարշակ Հարությունյանը զինծառայողների հարազատներին վստահեցրեց, որ պաշտպանության նախարարությունն անում է հնարավոր առավելագույնը գերեվարված զինծառայողներին հայրենիք վերադարձնելու համար։ Ըստ պաշտպանության նախարարի այս հարցում տարընթերցումներ չկան, ինչպես զինծառայողների հարազատների, այնպես էլ պաշտպանության նախարարության գլխավոր ցանկությունը մեկն է՝ օր առաջ հայրենիք վերադարձնել գերության մեջ հայտնված մեր բոլոր զինծառայողներին։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ